Մեխակավանում գործող մանկապատանեկան ստեղծագործական այս կենտրոնը միակ հավաքատեղին է, որտեղ աշխույժ երուզեր է սկսում հիմնականում կեսօրից հետո, երբ կրթօջախներում ավարտվում են դասերը։ Փոքրիկ ընդմիջումից հետո երեխաները շտապում են դեպի կենտրոն։ Այս շենքում կարելի է ասել նրանց երազանքների իրականացման ուղին է հարթվում։ Առաջին անգամ 17 թվականի հունվարին, երբ որ եկանք էստեղ Պետրոսյան Արևիկի հետ, երկուսից մեջ միաժամանակ միտք առաջացավ, որ այստեղ պետքա լինի մի մշակութային կենտրոն։ Սրտացավ մարդկանց աշխատանքի, ներդրումների և հետևողականության շնորհիվ անցած տարվա վերջի մտահղացումը կյանքի կոչվեց։ Մեխակավանում երկհարկանի այս կառույցն արդեն 4-րդ ամիսն է գործում է որպես Հադուրթի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի մասնաճյուղ։ Այսօրվա դրությամբ 8 խմբակ և 119 նսան ունի կենտրոնը։ Բացի Մեխակավանից հաճախում են Առաջամուղի, Բանազուրի, Դոլանլարից նույնիսկ և Առաքյուլից երեխաներ։ Ծնողները այնքան են հետաքրքրված, որ նույնիսկ իրենք իրենց մեքենաներով երեխաները տեղափոխում են համապատասխան խմբակներ։ Դեկորատիվ կիրառական արվեստի դասասենյակն է, 30 աշակերտ ունի խմբակավար Ջեմա Սամսոնյանը, նկարչությունից բացի այստեղ նաև կավագործություն է սովորեցնում, շուտով նաև կավի թրծման համար հատուկ վառարանք ունենան, և սա ամենը չէ, փորձում է իր իմացածը հնարավորինս մատչելի փոխանցել սաներին։ Երեխաների ցանկությամբ անցնում ենք նաև գրաֆիկա, երեխաներ կան, որ ցանկանում են մոդելավորող դառնան, հաճույքով են գալիս պարապմունքներին, անգամ դասերը վերջանալուց հետո չեն ցանկանում տուն գնալ։ Սա արդեն ասեղնագործության և ուլունքագործության բաժինն է, աստվածամոր պատկերով աշխատանքը Ռիմա Մանուկյանինն է, իսկ Ահակեն Աստծարը նրա սանի ստեղծագործությունն է, գործը կիսատ է, որոշել են ավարտելուն պես նվիրաբերել Մեխակավանի եկեղեցուն։ Երեխաներին սովորացնում ենք տարբեր կարի տեսակներ, երեխաները նոր սկսում են ասեղ բռնել, սովորել, բոլոր երեխաներն էլ հաճույքով են գալիս, ծրվում են տան առօրյայից և զարգացնում են էլ իրենց ինտելեկտը։ Այս կենտրոնի շահագործումը ոչ միայն լուծվել է սահմանամերձ Մեխակավանի և հարևանի շարք համայնքների երեխաների զբաղվածության հարցը, այլև աշխատատեղերը բացվել սպաների տիկնանց համար, իսկ սկզբանը այդպես էլ նախատեսել էին։ Մեր կենտրոնում այստեղ աշխատում են բացառապես Մեխակավանի բնակիչները։ Ստեղծագործական կենտրոնի շահագործումից ընդամենը 3 ամիս է անցել, բայց արդեն շոշափելի արդյունքների են հասել։ Սաներից յուրաքանչյուրի մասին ընդգծված հպարտությամբ են խոսում խմբակավարները, ինչ խոսք տաղանդավոր աշակերտներ ունեն, նաև հրավերներ ունեն, պատրաստվում են մայիսյան երատոնին ու երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Մենք արդեն պայմանավորվել ենք Ստեփանակերտի պատկերասրահում ցուցադրենք և Հադրութի, և մեր Մեխակավանի ամբողջ մի տարվա ուսումնական տարվա կատարած աշխատանքները։ Այնպես որ լրջորեն նախապատրաստվում են, բայց դա չի խանգարում, որպեսզի պաշտաճ մակարդակով հյուրերը ընդունեն նաև, իսկ մատուցելու շատ բան ունեն, ազգագրական ու սպորտային պարերից մինչև ճոխ հյուրասիրություն։ Գենադի Երեմյան, Հովիկ Առաքելյան, օր։